Բարձր սիրելի հայրենակիցներ, Կարկաչ հեռուստատրագրի հայ հայուհի հաղորդաշարն է եթերում։ Իմ խորին շնորհակալություններն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր շատ ջերմորեն էին արձագանքել անցյալ շաբաթվա հաղորդմանը։ Ելույթ ունեցողը իմ հյուրը Սուրենն էր, Սուրեն երգիչ, հոգևոր աշխարհի երիտասարդ, ներկայացուցիչ, շատ ջերմ էին, շատ շնորհակալ եմ։ Ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր անգամ ընտրված հաղորդումը ընտրված հատիկի նման, գրքի ընտրված հատորի նման ջերմացնում ու սփռում է ձեր հոգիներում գեղեցիկը, անուշը, որ դուք չեք զլանում զանգահարել և ձեր շնորհակալություններն ու երախտագիտությունը հայտնել։ Շատ եմ շնորհակալ։ Գիտեք, յուրաքանչյուր անգամ լավ եմ զգում, որովհետև փնտրում ես, աշխատում, էներգիան սպառում, ժամը տես դնում և հետո, երբ այս գեղեցիկ արձագանքներն են գալիս, հասկանում ես, որ արժե արածդ գործը գործի համար չարչարվել, տանջվել, ժամանակդ ներդնել, իսկ հետո ստանալ այդ գեղեցիկ երախտագիտական ջերմ զգացումներով ձեր պատգամները։ Ուրեմն այսօր էլ իմ հյուրը ընտրանիներից ընտրանին է, հայուհի, հայ նկարչուհի, ինձ համար շատ սիրելի անձնավորություն, ամբողջ ընտանիքը ինձ համար շատ գնահատված և հարգված մի ընտանիք է, բայց այսօր այդ ընտանիքի աստվածուհին ասեմ, որտեղ ինձ համար մայրը միշտ աստվածուհի է, մայրն է, կինը, բայց նաև մեծ նկարիչ, Լիաննա Գորոյան, Լիաննա Գոր, բարով եք եկել։ Ինչպես եք։ Շնորհակալություն, շատ լավ, շատ ուրախ եմ, որ եկել եմ ձեր մոտ հյուր, և ես ձեր ծրագիրը շատ եմ սիրում, նայում եմ, և ձեզ դուք որպես կին, ձեր ձայնը այնքան ջերմ տներ մտնում, որ մենք բոլորս հիանում ենք ձեզանով և ձեր հաղորդումով։ Հրաշք։ Տեսնում եք, նկարիչները ոչ միայն արարում են ձեռքերով, նաև կարողանում են հրաշալի ձևով դրանք բարերի վերածել ու բարերով արտահայտել այն, ինչ անում են նաև մեր Լիաննան ձեռքերով։ Մի քանի առաջ եմ հանդիպել, այցելել եմ իրենց տուն, ես ու իմ դուստրը Ժանետը, և մենք հիացել ենք, հատկապես աղջիկս, երիտասարդ ներկայացուցիչը այս սերնդի, հիացել ենք մեր սիրելի Լիաննայի արտաքինով, խոսքով, հմայիչ ժպիտով, հրաշալի աշխատանքներով, ամբողջ տունը, մեզ գնում ես, ամբողջ սեղանը առատ լեցնում են հյուրասիրությունով, ճիշտ է, բայց այստեղ դռնից ներս մտնելուց պես աչքերդ, հոգիդ է հյուրասիրվում ու ջերմանում այն ամենով, ինչ մենք տեսանք, որն էլ շարժարիթը եղավ, որ ես Լիաննա Գորին հրավիրեմ ստուդիան։ Սիրելի Լիաննա, պիտի գնանք ետ և սկսենք այն պահից, թե ինչը եղավ սկզբնաղբյուրը, շարժարիթը, այն լուսաստղը, որի միջոցով մտաք նկարչական աշխարհ։ Ես սովորական աղջնակ է, և ինձ հիշում եմ 3 տարեկանից, որ փորձում էի նկարներ նկարել, քույրիկս ինձ խնդրում էր, ես դեմքեր էի նկարում, ինքը մարմիններն էր նկարում, և մենք տենց զվարճանում էինք, ժամանակ էինք անցկացնում, բայց ժամանակի ընթացքում ես զգացի, որ դա բավականին լուրջ զբաղմունք է դառնում իմ համար, և երևի թե ինչ-որ մի փուլում որոշեցի, որ ես պետք է նկարիչ դառնամ։ Եվ սկսեցի։ Սկսեցի։ Դա ինչ որ տարիքում էր, դպրոցական, թե արդեն ուսանողական։ Դպրոցական տարիքում իմ համար երաժշտությունը և նկարչությունը մի աստիճանի վրա էր, որովհետև ես փնտրում էի ինձ երաժիշտ դառնամ, թե նկարիչ, բայց երևի արդեն 15 տարեկան հասակում ես որոշեցի, որ ես պետք է նկարիչ դառնամ, իմ ծնողներս ուրախացան, մտածեցին ես ճարտարապետ կդառնամ, բայց մի քիչ շեղեցի դեպի նկարչական իմ ճանապարհը։ Իսկ ծնողներդ ասում են, նկարչությունը ձեր մեջ որտեղից է գալիս, սերը դեպի, որտեղ ես գիտեմ, որ դերասանուհու հորնիկ եք, մեծ են Տոլստոյի ժառանգորդներից եք, բայց նկարչությունը։ Նկարչությունը ճիշտ ասած իմ նախնիների մեջ երևի եղել է, և ես շատ եմ հավատում գենետիկային։ Անշուշտ, ամենամեծ խոսումներից է ժառանգականությունը, ճիշտ է։ Իմ քեռին է նկարել, իմ հայրս ճարտարապետ է եղել, արվեստագետներ են եղել, և երևի թե այդ գծով է եկել, մտել և շարունակվել իմ մեջ։
Լիանագորը ուրեմն շատ ցուցահանդեսներ է մասնակցել։ Մասնակցել է ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլ նաև համաշխարհային ասպարեզում, Իտալիայում մեծ արվեստի աշխարհում եւ գրավել մրցանակներ։ Գեղեցիկ է երբ եւ նաեւ արժեքավոր, երբ գնահատում է քո հայ ազգի ներկայացուցիչները քո հայոհուն, բայց երբ գալիս ես մի օտար երկրից վաստակած մրցանակներ, գնահատական արժեք, այսինքն իրապես կարողանում ենա քեզ արժեքավորել, լավ ես զգում, հպարտանում ես։ Շատ կուզենայի մի փոքրիկ մի ձեր նկարները դիտելը, տեղափոխվենք, ինչպես ստացվեց, որ գնացիք Իտալիա, ինչպես մասնակցեցիք, ինչ միջոցներով, այսինքն որտեղից էր ձեզ այդ տեղեկատվությունը եւ այդ մեծ հաջողությունների սկիզբն ու գաղտնիքը։ Ես անցյալ տարի մասնակցեցի Նյու Յորքում Art Expo շոուին, դրանից բավականին մեծ հաջողություններ ունեցա։ Դրանից հետո ես մի քանի տեղից հրավերներ ստացա՝ Կանադայից, Ֆրանսիայից, Իսպանիայից եւ Իտալիայից, եւ որոշեցինք առաջինը գնանք Իտալիա եւ գնացինք, մասնակցեցինք, շատ լավ մարդիկ վերաբերվեցին իմ նկարչությանը, շատ լավ ընդունվեց, ուրեմն մի քանի ամսագրեր գրեցին հոդվածներ իմ նկարչության մասին, իտալական նյուզ նորությունների ոնց որ ինտերվյու տվեցի եւ հետագայում արդեն YouTube-ի մեջ էլ դրել էին, որ բոլորը տեսնեին, ուրեմն նաև գիրքը, որը մենք տեսանք առիթ ունեցա տեսնելու։ Այո, դրանից հետո ինձ հրավիրեցին Իսպանիա եւ Իսպանիայի Lelei Art մեծ art magazine-ը ինձ առաջի մրցանակը շնորեց իմ գործի համար, իմ աշխատանքի համար, որը բավականին իսպանական թեկում ուներ, պարուհի էր, գրվեց ամսագրի մեջ եւ դրանից հետո ես եկա, ինձ հրավիրեցին, ես դարա Ամերիկայի նկարիչների միության անդամ, All Painters of America։ Հիմա մի քանի հրավերքներ ունեմ, որ Ֆրանսիա, Կանադա պետք է գնամ, մի քիչ ցկսում եմ ինքնաթիռների, ես միջև տեղավորվեն, ճիշտ լավ գրաֆիկով աշխատեն, նոր արդեն իմ կոնտրակտը ես կազմեմ եւ արդեն մյուս պլանները գնում են եւ առաջանում են։ Թե ինչպեսի ժանր եք ընտրել, մենք հետո կխոսենք։ Ցավում եմ, որ մենք երեք մեծ նկարահանումներ կատարվեց, ուրեմն երեք ցուցահանդեսներ երեք նկարիչների, չէ՞։ Այո, այո։ Եվ ներկայի այնտեղ եղան հարցազրույցներ, եթե հնարավորություն ունենանք, մենք այսօր պիտի ցուցադրենք, բայց կուզենայի խնդրել մեր օրեսորին, եթե նկարները հնարավոր է, նկարները ցուցադրել եւ դուք խոսեք նկարների վրա, հնարավոր է, մեր սիրելի հարգելի ռեժիսոր։ Խնդրում եմ ասեք, սա որ նկարն է։ Սա կոչվում է երաշցիան շուչ, այս նկարի վրա հա Music Touch, որ գրված է, ճիշտ է։ Music Touch, ահա։ Նյու Յորքում շահել է առաջին մրցանակը, ներկայացվում է գալերեայում, Royal Gallery Նյու Յորքում, և օրիգինալը արդեն վաճառված է, իհարկե limited edition-ները ներկայացվում են տարբեր գալերեաներում։ Հաջորդը, ահա սա, շատ եմ սիրում այս նկարը։ Ես ինչպես նկատել եք, բավականին մեծ են իմ աշխատանքները, գիտեմ, չափերի, ահա պիտի դրա մասին էլ խոսենք, ահա։ Այս նկարը կոչվում է Restful, մի աղջիկ, որը հանգստություն, հա, այսպես հանգիստ պահ։ Այո, դա սա մոդելը հանդիսացել է իմ աղջկա աշակերտներից։ Հարցս կանխեցիք, այդ հարցը պիտի դայ, թե ովքեր են ձեր կերպարները, որոնք մնորդները։ Շատ ժամանակ ես օգտագործում եմ իմ աղջկա կերպարը կամ իմ աղջկա աշակերտուհիների կերպարը, եթե ասենք հատուկ պատվեր չի լինում, որովհետև ես հատուկ պատվերներ եմ ընդունում, այո, commission art, որոնք որ մարդիկ
ուզում են պատկերել իրանց կամ իրանց սիրածների կամ երեխաների, բայց ին ոչի մեջ։ Եվ մենք կատարում ենք այդ աշխատանքները։ Աշխատանքները։ Այո։ Այստեղ ունեք այն աշխատանքը, որ Իտալիայում գրավեց մրցանակ։ Ունեմ, բայց ես չգիտեմ ցույց։ Հա, չգիտեմ հաջորդաբար որ մեկն է լինելու։ Լավ, եթե մենք հաջորդը կարող ենք դիտել, ահա։ Այս աշխատանքը չի գնացել Իտալիա, բայց իմ սիրած աշխատանքներից մեկն է, որը կոչվում է Քույրեր։ Շատ ջերմ աշխատանքա, բավական մեծ չափով, 36-48 ինչ։ Ձեր ընդհանրապես կտավները մեծ, ընդհանրապես մեծ ոտ են։ Այս Քույրերի բնորդները, չեք կարծում ձեր հուշերում դու եւ Քույրը տես եղել։ Համենայն դեպս իմ կարոտը այս նկարի մեջ կա։ Որտեւ եթե դու նշեցիր, որ Քույրիկիդ հետ սկսել եք նկարչություն, առաջին հպումները վրցնի ու կտավի, ուրեմն հավանաբար սա խորհրդանշում եք դուք։ Քույրիկիդ մեծ այն ձանից եւ միշտ ինձ սիրելա, գուրգուրելա, սո այդ կարոտը ես բավական երկար ժամանակ չեմ տեսել, բայց նկարի մեջ, շատ բարի է, մենք ունենք հաջորդը։ Խոսքը այս նկարի մասին էր, որը եւ Իտալիայում եւ հետո Իսպանիայում գրավեց առաջի տեղը, երբ տպագրվեց իրանց ամսագրի մեջ։ Բավական են հետաքրքիր եւ իրանց շատ հոգեհարազատ թված այս աշխատանքը եւ մեծ քանակությամբ նկարների մեջ ընտրեցին այս նկարը, որ առաջին մրցանակը շահի։ Նա ինչ է կարծում, ձեր նկարներից, որոնք տարել էիք հետներ Իտալիա, գտնում եք, որ հենց սա է, որ պիտի արժանանար դրան, թե դուք ձեր հոգու խորքում փայփայում եք մի ուրիշ նկար, միշտ այդպես լինում է։ Ճիշտն ասած, իմ երեխաներն են բոլորը։ Չես կարող առանձնացնել։ Ես առանձնացնեմ մեկին մի քիչ։ Տարբեր ոճերով եմ նկարում։ Հիմա երեք ես ցուցահանդեսի ժամանակ ներկայացրել եմ իմ բոլորովին նոր ոճը, որը իմ վեբսայթի մեջ չկա եւ երեք առաջի անգամ էր։ Եվ քանի որ վեբսայթից ենք խոսում, կարող եք միանգամից ասել նրանք, ովքեր կուզենան մտնել եւ տեսնել, մոտիկից հանդի ծանոթանալ։ Իմ վեբսայթի անունը բավական հեշտ է հիշվում՝ Liana Gor. liana.gor.com Liana.gor, իսկ Liana գրվում է LIANA GOR GOR։ Բավական մեծ, բավական շատ տեղեկություններ կան։ Կամ ուղղակի պարզապես, եթե չհիշեն, կարան ինտերնետի մեջ սերչ անեն, մանգան իմ անունը, թե բավականին տեղերից կարող է։ Որտեվ շատ վստահ եմ, որ շատերին պիտի հուզի, որտեվ որքան տերյանական քնքշություն կա նրանց դեմքերի մեջ, ինչքան գույների վառ ջերմություն կա, աշուն կա, բայց համենայն դեպս մեջը կիրք կա, տաքություն կա եւ խենթանալիք մի հրապուրանք, որ չես ուզում ոչ մի պահ հայացքդ կտրել այդ նկարներից, զարմանալի բան է։ Ես առաջին անգամ, ուրեմն ինձ բախտ վիճակվեց ունենալու այս մեկ փոքրիկ պաստառը, որտեղ երեք տարբեր աշխատանքներն են, ետևում էլ տարբեր երեք։ Առաջին անգամ այսպես եղավ իմ հանդիպումը Liana Gor-ի հետ։ Հիացա ու ոչ մի ձևով չկարողացա այս 6 հատից առանձնացնել մեկը, որ մտածի այս մեկ ամենալավն է։ Ամեն մեկի մասին նույն բանն էի մտածում, առանձին, չէ, այս մեկ ավելի լավ, բայց այս մեկ ավելի լավն է։ Liana, ի՞նչն է ներշնչմանը աղբյուրը, երբ սկսում ես ստեղծագործել, ներշնչման աղբյուրը, ստեղծագործական պահին քեզ ոգևորող, դա լինի երաժշտություն, դա լինի ինքդ քեզ երգելու, որ մարդիկ անում են նման մի բան, կամ շատերը ունեմ, որ խնդրություն ունեմ, ջուրեն միասին, որ պիսի այդ ջրի կարկաչը լսվի, դա իրեն ոգևորի։ Ձեր ներշնչման աղբյուրը որն է։ Երաժշտություն։ Այո։ Ես բավականին շատ եմ սիրում երաժշտություն եւ քանի որ մի կրթությունս ներում է երաժշտությամբ զբաղվում, բավականին սիրում եմ լսել Սարա Բրայտման, Անդրե Բոչելի, Սիկրետ Գարդեն, իմ նկարչության ժամանակ միշտ այս երաժշտությունները հնչում են եւ ոգեավորում են ինձ։ Եվ ինձ թվում է, դիտելով իմ նկարչությունը, յուրաքանչյուրը կարող է միացնել որևէ երաժշտություն եւ
բավականին մոտիկ երաժշտությունը եւ նկարը լինի։ Սովորաբար ասում են, որ երաժշտությունն ու նկարը